Sunt alor izani poker kanni. Բայց կորսան էր այդ մարդը։ Կորսանած միջակում։ Տարիքը սարսափելի ու։ Այն ինչ որ դու ցույց տվեցի, բայց քները գիտեք դա։ Ներ մարդ, ասի, ներ մասնագիտական բաներ չեմ ուզում ասել, որ անհետաքրքիր չէ։ Ամենակարևոր գրավականը այն է, որ քո խմբի մեջ կա հղկվածություն և ինտելիգենտություն։ Ո հասկացավ, հասկացավ, ո չհասկացավ, վիճակը ծանրա։ Որովհետև ընդունված է, որ հայկական պարը խմբական եւ այլ դեմ բարձանալուց պիտի իրտ վիճակից գնա դեպի փողոց եւ շուկա։ Քեզ մոտ ընդհակառակ։ Քեզ մոտ գնում է դեպի սենեկային արվեստ, կամերային արվեստը հայերեն։ Այդ հղկվածությունը կա, որի համար ես շնորհավորում եմ նաև ձեր շնորհելությանը։ Ես շատ եմ ձեզ, շատ տաղանդավոր խմբեր, լավ խմբեր, գուցե ավելի հետաքրքիր խմբեր, քան թե քո խումբը, բայց ինտելիգենտություն չկա, հղկվածություն չկա։ Երևի այնուամենայնիվ ընտանիքի մորից է գալիս, այսինքն այդ խմբի մայրը, ավագընկերը, ավագքույրը դու ես։ Այսքան ես խոստանում եմ այլևս ոչ մի կենակի խոսել, այնպես որ մխիթարվեք դրանով, լավ եղիր, խմբի գլխից անպակաս եղիր, մեկ տարի հետո տեսնենք այս խումբը կոնյակային երկու աստղ վերև թռած։ Լավ եմ Բացեցին արդեն։ Դեկը բացեց։ Ինչ որ եք ասում։ Որ դուք եք։ Այդ դուք եք։